ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման հայտարարել է, որ երկրի ֆինանսական վիճակը բարելավելու համար ցավոտ որոշում ներկայացնելու անհրաժեշտություն կլինի։ Մեր մոտեցումը հետևյալն է. առաջիկա 5 տարիների ընթացքում հարկավոր է սառեցումներ իրականացնել բյուջեի ծախսային մասում, ինչի արդյունքում մեզ կհաջողվի շուրջ $400 միլիոն նվազեցնել բյուջեի պակասորդը։ Բարակ Օբամայի կողմից առաջարկվող բյուջեի նախագծով նախատեսվում է կրճատումներ իրականացնել պաշտպանության, բնապահպանության և այլ ոլորտներում, ինչի արդյունքում ենթադրվում է, որ առաջիկա 10 տարիների ընթացքում հնարավոր կլինի բյուջեի պակասորդը նվազեցնել շուրջ $1 տրիլիոն. Այս գործընթացը, սակայն, զուգորդվելու է հարկային ոլորտի փոփոխություններով։ Ի դեպ, ենթադրվում է, որ կրճատումներ են լինելու նաև արտաքին օգնության բնագավառում, ինչն իրազեցություն ունի նաև Հայաստանին և տարածաշրջանի այլ երկրներին տրամադրվող գումարների մասով, այսպես 2011-ի $41 միլիոն համեմատությամբ Հայաստանին հատկացվելիք գումարի չափը կրճատվել է 1 միլիոնով, Ադրբեջանին տրամադրվող միջոցներում այդ կրճատումը $5.5 միլիոն է հասնում, 2011-22-ից հասնելով $16.6 միլիոն 2012 թվականի համար։ Առաջարկվող նախագծում գերակայն համարվում ենթակառուցվածքների զարգացումը, մաքուր էներգիայի և կրթության ոլորտները։ Խոսելով Վաշինգտոնից ոչ հեռու գտնվող Բալթիմոր քաղաքում, Օբաման ասել է, որ Միացյալ Նահանգները պետք է շարունակեն ապագային միտված քաղաքականություն իրականացնել։ Ես համոզված եմ, որ եթե շարունակենք կառուցել, խրախուսել նորամուծությունը և զարգացնել կրթական համակարգը, ապագայի աշխատատեղերն ու արտադրությունը կշարունակի ծաղկել ԱՄՆ-ում, մեր երկիրն ու ժողովուրդը կշարունակեն բարգավաճել, ասել է Բարակ Օբաման։ Միացյալ Նահանգների կոնգրեսում նախորդ տարվա նոյեմբերյան ընտրությունների արդյունքում մեծամասնություն ձևավորած հանրապետականները բյուջեի հրապարակման նույն օրը հանդես են եկել քննադատությամբ, մասնավորապես ներկայացուցիչների պալատի բյուջետային հանձնաժողովի նախագահ Փոլ Ռայանը հայտարարել է, թե բյուջեի նախագծի իրագործման արդյունքում ԱՄՆ-ի պետական պարտքը կաճի շուրջ $7 տրիլիոն. Այս պահին հանրապետականները մշակում են 2012 թվականի բյուջեի իրենց տարբերակը, ըստ ամենայնի նրանց առաջարկությունները վերաբերելու են բյուջեի ծախսային մասի կրճատումներին և ոչ հարկային բեռի ավելացմանը, ինչն ըստ հանրապետական կոնգրեսականի առաջարկվում է Օբամայի նախագծում։ Բարակ Օբամայի վարչակազմը, սակայն, համոզված է, որ հանրապետականների կողմից առաջարկվող բյուջեի ծախսային մասի կրճատումները բացասաբար կանդրադառնան խոցելի խմբերի և սոցիալապես անապահով բնակչության վրա։ Տնտեսագետների խոսքերով, այս պահին կողմերից և ոչ մեկը հիմնարար չի առաջարկում։ Մասնագետները պնդում են, որ առավել կարևոր լուծում պահանջող խնդիրը կենսաթոշակային տարիքի անձանց առողջապահական և սոցիալական խնդիրների լուծումն է, որտեղ առաջիկա տարիների ընթացքում հսկայական ֆինանսական հատկացումների անհրաժեշտություն է առաջանալու։ ԱՄՆ-ի կոնգրեսում բյուջեի նախագծի շուրջ քննարկումներն ամենայն հավանական կսկսվեն հաջորդ շաբաթ, սակայն 2012-ի ֆինանսական այս կարևորագույն փաստաթղթի շուրջ համաձայնությունը թերևս ամիսներ կտևի։ Արսեն Խարաձյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։